Wildberries եւ Ozon marketplace-ները հանկարծակի եւ առանց պաշտոնական պարզաբանման դադարեցրել են հայաստանյան ընկերությունների ապրանքների վաճառքը։ Ըստ ձեռնարկատերերի, ընդամենը մի քանի ժամվա ընթացքում հարթակներից հեռացվել են հայկական բոլոր ԱՁ-ների եւ ՍՊ-ների ներկայացրած ապրանքատեսակները։ Սա լուրջ հարված է տեղական փոքր եւ միջին բիզնեսին, որի համար այս հարթակները ԵԱՏՄ շուկա դուրս գալու եւ արտահանման ծավալներ ապահովելու առանցքային միջոց էին։ Հատկանշական է, որ վաճառքների կասեցումը տեղի է ունենում 2025 թվականին արձանագրված ռեկորդային 122% աճի ֆոնին։ Չնայած հազարավոր վաճառողների մտահոգություններին, ոչ marketplace-ները, ոչ ՀՀ պատկան մարմինները դեռևս պաշտոնական մեկնաբանություն չեն տվել։ Գործարարները հույս ունեն, որ պետությունը կմիջամտի խնդրին՝ կանխելու համար փոքր բիզնեսի հնարավոր փլուզումը։ Օզոնի հայաստանյան ներկայացուցչությունից պարզաբանել են, որ սա տեխնիկական միջոց է պատվերների չեղարկումներից խուսափելու համար, իսկ Ռուսաստանի պահեստներում արդեն առկա հայկական ապրանքների վաճառքն ու ներհայաստանյան առևտուրը շարունակվում են անխափան։